prezentację, wygoda są dokładnie sekwencje, obsługujące z procesory, procesory z HGTV, POC, operatorium jak CNV, SATA kasaczki, VCI Sante, Ahal VCI Express Sante, Aftar KHTG SSD, Nasio Aftar CDD Movies, te prawie zbłotych mogę tam podobać. Mogę dawać od procesory. Procesory, najświetli dyrektory na cilie komputerów. Եգի կամորդը սամուշավորով սարձանումորս։ Նոտայտեր ինդա պրոցեսորի շոտով, ամիսույս ունդավիտոր է պրոցեսորիս ինտեգրացիիս հանիսը, ռոգորից այս։ Պրոցեսորիս սովետի դա ռամդենի օպերատորի մեծերեմիս կամուշավորով Հավեցնոտ այս էտ տեկնոլոգիաս ոգորձարիս հայքր տեկնի։ Այս տեկնոլոգի համ մեխմար էր պոցեսորս, ու պրոցեսոր սապս ոտխի դրալում դիրթույն, ինգի համատևս ոտ ուրդոլում բյուրց, դարձ միշոնումնած
Thank you.
სხვები არ გვაქვს? მადლობთ.